Այսօր մենք միասին բացելու ենք երկու առեղծվածային տուփ։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարգոմեդին եւ ուրեմն այսօր հատուկ ձեզ համար հələ միած տեղ նայեք թե ինչ եմ պատրաստել։ Այսօր մենք միասին բացելու ենք երկու առեղծվածային տուփ, բայց վիդեոյի վերջում ունեմ ձեզ համար անակնկալ։ Բացելու ենք մեկ կորած ծանրոց։ Այո, դուք ճիշտ հասկացաք, նաեւ գնել եմ կորած ծանրոց, բայց այսօր մեր կորած ծանրոցը ընդհանրապես մեկն է, բայց դրա փոխարեն ունենք երկու առեղծվածային տուփ։ Պատվիրել եմ այս տուփերը, բայց չգիտեմ թե ինչ է գտնվում ներսում։ Եթե առաջին անգամ եք տեսնում, որ այս ֆորմատի բան եմ նկարում, ապա ասեմ, որ շատ մեծ բան եք բաց թողել։ Հենց հիմա, ավելի ճիշտ ոչ թե հենց հիմա, այլ անմիջապես այս վիդեոից հետո մտեք իմ YouTube կանալիք ու դիտեք իմ այս ֆորմատի վիդեոները։ Վստահեցնում եմ, որ չեք փոշմանի։ Մինչ անցնենք բացելուն, ընդհանրապես մեկ խնդրանք ունեմ ձեզ։ Ես ամեն ինչ անում եմ, որպեսզի ձեզ համար նկարեմ հետաքրքիր վիդեոներ, դուք էլ ձեր կողմից արեք ինձ անակնկալ եւ բաժանորդագրվեք ալիքին։ Սեղմ մեկ վիդեոյի ներքևում գտնվող կարմիր նշանին, կլինեք իմ ալիքի բաժանորդ եւ այլևս բաց չեք թողնի հետագա ավելի ու ավելի հետաքրքիր վիդեոները։ Նաեւ ավանդույթին համաձայն այս վիդեոյի տակ հավաքում ենք 30,000 լայք։ Դե ինչ, անցանք մեր այսօրվա վիդեոյին, գնացինք։ Ուրեմն ասեմ, որ տուփերից մեկը պատվիրել եմ $80, իսկ մյուսը այս մեծ տուփը պատվիրել եմ $150։ Առաջարկում եմ սկսենք մեր այսօրվա էժան տուփից, $80 տուփից։ Հուսով եմ, որ հնարավորինս հետաքրքիր բաներ են դուրս գալու։ Ես ավանդույթին համաձայն, որ բացեմ միանգամից չեմ նայի մեջը, որ տեսնեմ ինչ կա, այլ ձեռքս կմցնեմ մեջը ու հատ առհատ կհանեմ իրեն։ Հուսով եմ պարզ է, թե ինչպիսի վիդեո է այսօր մեզ սպասվում, եկեք սա դնենք մի կողմ եւ բացենք մեր այսօրվա առաջին տուփը։ Ես ահա որ անհամբեր եմ, առաջարկում սկսենք արդեն բացել, գնացինք։ Դե ինչ հարգելիներս, արդեն բացեցինք մեր տուփը, դեռ ընդհանրապես չեմ տեսել թե ինչ է գտնվում տուփի մեջ։ Հենց հիմա ես ինձ ձեռքս կմցնեմ եւ կհանեմ մեր այսօրվա առաջին իրը, գնացինք։ Առաջին բանը որ բռնեցի էդի էս էր։ Գնաց, պայթացնենք, ջան։ Այո։ Այո, ինձ թվում է այսօրվա մեր հանած ամենալավ բանն է լինելու, բայց եկեք շարունակենք, գնացինք, հանում ենք մեր այսօրվա առաջին իրը։ Ասեմ թե քանի իր եմ շոշափում այստեղ, 3 թե 4 իր եմ շոշափում, այստեղ մի հատ փոքր բան եմ բռնել, եկեք հենց առաջինը դա էլ հանենք։ Եվ ինչ է սա, վրան գրված է Wobble Sparkless։ Իբր հասկացա էլի։ Առաջարկում եմ մի հատ բացենք եւ տեսնենք թե իրանց ինչա ներկայացնում։ Արա սի աշկից գիտես այն անտիստրեսերից է։ Բացեցինք։ Օրո էս ինչ հավես է։ Օրո էս ինչ փոփուկ է, մի հատ տեղ նայեք, մեջ ինչ գեղեցիկ է։ Սա իսկապես այս օրերի համար է։ Տունը սենց նստում ես, ստրեսը սենց մտնում է մեջը, տորը չես իմանում ինչով զբաղվես, իսկում է սա միակ բանն է, որը քեզ կփրկի։ Ահա որ հավես է։ Փորձես։ Կայֆ է, չէ՞։ Մեր առաջին իրը ուղղակի հրաշալի էր, ինձ շատ դուր եկավ, մեր օպերատորին շատ դուր եկավ, այդպես է։ Առաջարկում սա դնենք մի կողմ ու անցնենք առաջ։ Հուսով եմ, որ առջևում ավելի ու ավելի հետաքրքիր բաներ են մեզ սպասվում, գնացինք։ Ուրեմն անցնում ենք առաջ, առջևում հուսով եմ, որ շատ լավ բաներ են մեզ սպասվում, բայց մինչ անցնենք առաջ, ուզում եմ հիշեցնեմ, որ վիդեոյի վերջում բացելու ենք կորած ծանրոց, նենց որ մնա մինչև վերջ ինձ հետ, իսկ հիմա առաջարկում եմ անցնենք առաջ եւ հանենք մեր այսօրվա հաջորդ իրը, գնացինք։ Ձեռքը մտավ տուփի մեջ։ Առաջինը, որը բռնել եմ, հենց դա էր, առաջարկում եմ հանենք։ Եվ ինչ է սա, գրիկ։ Արա էսի գիտես ինչա, ձեռքով սենց բռնում են, դու քո հետ ոնց որ թենիս ես խաղում։ Ինչ հավես բան է, չէ՞։ Ասեք որ հավես բան է։ Իսկապես սա իմ դուրը ոնց որ սկսում է շատ գալ, բացենք ու տեսնենք թե իրանց ինչա ներկայացնում սա։ Գնդակ եւ էլ ինչ կա ստեղ։ Առաջարկում եմ հիմա սարքենք սա եւ տեսնենք թե իրանց ինչա ներկայացնում։ Այլի ասեք պատրաստ է, հա։ Եվ ոնց ենք միացնում սա։ Ոխից հորո։ Ես մի փոքր ուսումնասիրեցի, որ ճիշտն ասեմ, թե ինչպես են խաղում այս խաղը։ Փորձենք խաղամ, գլուխ չեմ հանում, բայց փորձենք։ Օրո։ Խոսում արա։ Մի վարքյան, ստոպ, ապեր, հələ մի խոսա, ահա։ Առաջարկում եմ մեկ անգամ էլ փորձենք, առաջին անգամից հələ բան չեմ հասկացել։ Կամ ասար, հասկացեմ։ Օրո։ Օրո, խաղացածներս հաշվում, ասում են new record 12, պատկերացնում եք, այսինքն ինչքան հենց նոր խաղացի, սա հաշվեց, ես ինչ լավ բան է, լուրջ շատ հավանեց, մի հատ խաղանք,
Անցած անգամ 12 հատ խաղացի, տեսնենք կարան գոնե 13 հատ։ 1 Բայ Դժվար է։ Պատկերացնում եք հաշվում է թե իմ ռեկորդը ինչքան ա եղել։ Իսկապես ես շատ հավանեցի, սա ուղղակի պետք է մի քիչ բացվել, խաղալ, բարապել, սովորել։ Առաջարկում եմ սա դնենք մեր իրերի հետ եւ շարժվենք առաջ։ Իսկ թվում է արջևում ավելի ու ավելի հետաքրքիր բաներ են սպասում ձեր մոտավ տուփի մեջ։ Անում ենք մեր հաջորդ իրը եւ ստեղ մնացել է ընդամենը մեկ բան։ Ինչա լավ բան է։ Նկարին նայելով ոնց հասկանում գետնին ինչ որ բան է դրվում, բացենք եւ հասկանանք։ Լավ, հիմա սա ոնց ենք հավաքելու։ Արդեն ես կարողացա հավաքել սա, բարձր չեմ կարող թռնել սրա վրա, քանի որ դրված է սեղանի վրա, դրա համար ուղղակի մի հատ ձեռքով կսխմեն։ Օրո, չէ դու տեսա։ Վրան գրված է որ 400 ֆիտ վերև է թռնում։ 400 ֆիտը մետրով ինչքան է անում։ Ինչ իմանամ։ Ճիշտ ասած ես էլ չգիտեմ։ Առաջարկում եմ մի հատ հեռախոսս վերցնեմ ու նայեմ։ Ուրեմն հենց նոր նայեցի 400 ֆիտը անում է 121 մետր։ Օրա 121 մետր էսի թռնում է վեր է։ Ես չեմ հավատում, անկես դու հավատում ես։ Եկեք գնանք ու փորձենք դուրսը, իսկապես ես չեմ հավատում, եթե այդքան թռնի, ես ուղղակի ահավոր կուրախանամ, քանի որ լիմաց տնայք ինչ հրաշալի բան են կարա հանել։ Պատկերացնում եք սրա վրա իմ նկարը կցնենք, նա թռնեն վրան, թռնի տիեզերք։ Երազանք սա տիեզերքում հայտնվել, գոնե ես չհայտնեմ, նկարս հայտնվի։ Լավ, առաջարկում եմ դուրս գանք եւ դրսում փորձենք։ Դե ինչ հարգելիներս ներկապային գտնվում եմ դրսում, պետքա հիմա փորձարկենք սա։ Ես անամպեր եմ ուզում եմ հենց հիմա փորձարկեմ ու տեսնեմ արդյոք դա ճիշտ է որ սա 121 մետր թռնում է։ Ես դեռ չեմ հավատում։ Հենց որ եկեք հենց հիմա փորձարկենք սա, գնացինք։ Հիմա պետքա ես թռնեմ սրա վրա, հեսա կթռնի վերև։ 1 2 3 Օրո Քոդուր եկավ։ Շատ լավ է, քանի որ իմ դուրն էլ եկավ։ Ինձ թվում է սա մեր այսօրվա հանած լավագույն իրերից մեկն էր։ Առաջարկում եմ մեկ անգամ էլ թռցնենք, հանենք օթերով։ Ոյքու, օրորիչ բարձրա։ Օրորը ստոպ։ Էսա։ Էսի հաստատ 121 մետրից ավել է թռել։ Քո կարծիքով թռավ այդքան։ Ինձ թվում է 121 մետրից հաստատ ավել թռավ, քանի որ ինչքան ուժ ունեի ցածկեցի վրան։ Դե ինչ առաջարկում եմ անցնենք առաջ եւ շարունակենք հանել մեր հաջորդ իրերը։ Գնացինք։ Եվ ուրեմն վերջացրեցինք այս տուփից, առաջարկում եմ անցնենք մեր այսօրվա հաջորդ Դեբիլ էլի։ Առաջարկում եմ անցնենք մեր այսօրվա հաջորդ տուփին, ինձ թվում է այս դրա մեջ արդեն լավ բաներ կլինի, քանի որ սա արժի $150։ Իսկ այն տուփը $80 արժեր, հենց որ հուսով եմ, հույսեր ունեմ, որ սրա միջից գոնե նորմալ բաներ կհանենք, անցնենք առաջ։ Բայց նախքան բացել եմ մի հատ այս տոկոսային հարաբերությանը նայեք։ Հələ ստեղ նայեք թե քանի տոկոսը նայում են վիդեոները ու չի սեղմում այդ կարմիր նշանին։ Ձեզ ինչ է գնում։ Իջեք, կտեսնեք սենց կարմիր ինչ-որ մի հատ բան, սենց զիբիլ, կարմիր զիբիլ, զրթլիկ։ Արա, ոնց ասեմ արա։ Արա տվեք ցբխեք, արա, ջարդեք, մեջտեղից կիսեք։ Լուրջ էլ, չգիտեմ ոնց ասեմ, արա, սենց քացով արա, կոշիկը հանեք, արա, սենց շպրտեք վրան։ Չգիտեմ, այն մյուս կոշիկը հանեք, շպրտեք այդ կարմիր նշանի վրա։ Լուրջ եմ որ տվեք ջարդեք այդ կարմիր նշանը, եղեք իմ ալիքի բաժան ու մի բաստովեք իմ հետագա նոր վիդեոները, քանի որ տենց լավ է։ Սեղմեք այդ կարմիր նշանի վրա, այ հիմա անցանք առաջ, եկեք բացենք մեր հաջորդ տուփը, գնացինք, հենց հիմա ձեռքս մտնում այս տուփի մեջ, գիշերը 1:31 ու ես էսի եմ գմփստում, ստեղ որ ճիշտ ասեմ մի քիչ մոդա է ոստիկանություն զանգելը, ինչ էլ նոմա զանգում են ոստիկանություն գալիս են տուն, հենց որ մի քիչ կարանք խելոք անենք այս ամեն ինչը, չէ? Մի քիչ խելոք չէ անենք այս ամեն ինչը, առաջարկում եմ մի քիչ խելոք անենք չէ այս ամեն ինչը։ Վերջացրեցինք, այ հիմա արդեն կարող ենք անցնել մեր իրերին։ Մոտավորապես 4 հատ բան եմ դեռ շոշափել, որ մեկը արժի հանել, հա։ Օ, գնացինք, բացենք, հա, բացենք, տեսնենք ինչա սա է այնց ներկայացնում, ընդհանրապես հավես է սրանով խաղը հավես չի, տեսնենք։ Կարծես թե բացեցինք, ես ինչ էր դուրս գալիս։ Ուրեմն սա է մեր բասկետբոլի շիթը, ճիշտ են ասում, բասկետբոլի շիթ, բասկետբոլի արկղը։ Ինչ ենք անում սա, որտեղ ենք։ Ցանցը, ճիշտ է, բասկետբոլի ցանցը, ինչ ենք անում սա։ Իհարկե չի մնա։ Հələ ստեղ նայեք, ստեղ տեղ գտա գցել, նայեք ոնց է գտնում։ Հոպ, եւ այսքան բան, խաղանք,
Մի փոքր հետ բրթեմ այս սեղանը։ Հուսով եմ հենց առաջին անգամից կլինի, գնացի։ Օրա, եղավ, արեցի։ Օրինակ այս խաղը այն ամենահասարակն էր, բայց անկեղծ ես շատ հավանեցի, քանի որ ես սիրում եմ հասարակ բաներ, կարա հասարակ լինի, բայց ինքը իրականում շատ հավես լինի խաղալ։ Նայ գրիկ մի հատ լավ բան եմ ասում։ Եթե այս անգամ գցեմ, դու ինձ տալու ես $5։ Իսկ եթե չգցես, դու տալիս ես $10։ Անենք լուրջ։ Եթե չգցեմ, ես տալիս եմ գրիգին $10, եթե գցեմ, գրիգին ինձ տալիս է $5։ Հու, հանգստություն կարող հանգիստ միակ։ Ցեմ, օրա պետք է գցեմ։ Ոյորա, չեղավ, արա չեղավ։ Լավ, ես գնամ $10 հետևի ժողովուրդ։ Հիմա գնա $10 ճարի արա, այ ես քո իշն եմ ասել։ Մի հատ մասկա ունեմ կուզես։ Մի նկարի արա, հենց լուրջ բան եմ ասում, մասկա կուզես, օգտագործած անձամբ իմ մասկը։ Հետո կարաս խաղարկես, եթե կուզես։ Ստե մատ բան եմ սարքես սենց, սպասում եմ ինչև կա։ Չոնես մի արա։ Դիպի լարա, ես $10 չունեք, նկարում ա։ Լան ասունա։ Ասում $10 չունեք, $100 եմ բերել, վեկալ։ Վեկալ արա, հա, fake չի, ան, վեկալ։ Գոհես։ Արա, արի վիդեոս, նայებ հողը վերցրես մի անգամից։ Ես իմ աշխատավարձ ունեցա։ Անցնենք առաջ, դեռ առջևում շատ բաներ ունենք բացելու, իսկ մենք մնացել ենք գրիգին $10 ենք արա տալի, եկա մարդիկ արա, դրանց բացել են տալի։ Շորավ անցանք առաջ արա, գիշերվա երկուսն եմ։ Նկարեմ անեմ, նկարեմ։ Լավ, քանի նկարեմ ես ասեմ, ուրեմն անցնում ենք առաջ, ձեռքը մտավ տուփի մեջ, ձեռքը մտավ տուփի մեջ, մի օր գմ։ Փուչիկը ընկած դեղանի տակ, մի օր գմ։ Սա մեր հաջորդ տիրն է, ոնց հասկանում եմ։ Նկարին նայելով հասկանում եմ, որ սա միգուցե բացվում է, ու սենց շարիկներով գցում ենք մեջը։ Ինչ եմ խոսում արա։ Այնքան ուշ է, ու դες չի աշխատում արդեն։ Լավ, առաջարկում եմ մի հատ բացենք ու տեսնենք, թե իրայից ինչ է ներկայացնում։ Ուրեմն այստեղ կարդացի ու մոտավորապես հասկացա, թե ինչպես են սա խաղում։ Հենց հիմա պետք է այս շարիկները ամբողջովին հանեմ։ Ամեն մասնակիցի իրեն ընտրում է մի գույն։ Ենթադրենք ես ընտրում եմ կարմիր եւ Գրիգորը ընտրում է դեղինը։ Ուրեմն պետք է այնպես գցենք, որ ենթադրենք մի շարքով 4-ը կարմիր իրար փոխ լինի։ Կարող է այդ կարմիրը լինել այսպես, կարող է լինել այսպես։ Իսկ ո՞ւմ է բոլոր խաղացած կենեք X-իկ եւ 0-իկ։ Այդ խաղի պես է ուղղակի շարիկներով։ Հենց հիմա կանեմ այս շարիկները ու կփորձեմ խաղալ։ Ուրեմն սա հավաքեցինք, վերջացրեցինք շարիկները ստեղա։ Ես հիմա ինձ ընտրում եմ կարմիր գույն, դու կարաս վերցնես դեղինը։ Այս խաղը այդքանը չեմ հավանել, բայց դեռ խաղանք տեսնենք թե իրենց ինչա ներկայացնում։ Լավ, առաջին իմ հերթն է, հիմա ես պետք է փորձեմ գցել։ Մի հատը գցեցի, ենթադրենք, լավ, հիմա քո հերթն է, հələ փորձի։ Հիմա այնքան ենք սենց երկար խաղում, գցում, մինչև սենց մի հատ գիծը լինի։ Առաջարկում եմ անջատ են կամերան մենք մի համար խաղանք այ ախպեր։ Ինչ ես ասեմ։ Ինչ ասեմ, ես ու Գրիգորը խաղացինք, վերջացրեցինք, դեբիլություն։ Մեր մեջ ասած դեբիլություն էր, բայց դե տենց հաճույք չստացա սա խաղալուց, ճիշտ է, այդ տարիքից էլ անցել եմ ինչ-որ խաղեր խաղալուց, բայց դե ինձ դուր չեկավ, քեզ դուր եկավ։ Ինչ-որ է, եկեք սա դնենք մի կողմ ու անցնենք առաջ, գնացինք։ Հենց հիմա հանում եմ մեր այսօրվա հաջորդ տիրը, որ ճիշտն ասեմ, ահա որ հոգնած եմ, սենց ծանր օրվանից հետո եմ այս վիդեոն նկարում։ Ներկապային գիշերվա 2:13-ը, իսկապես ահա որ հոգնած եմ, եկեք արագ անցնենք առաջ, տեսնենք թե ինչ ենք հանում։ Օրա այս խաղը ես շատ եմ սիրում, անկեղծ շատ եմ սիրում, բայց եսի շատ փոքր տարբերակն է, ես խաղացել եմ այս խաղի մեծ տարբերակը, ուրեմն մեծ շատ մեծ փետերա, փոքր մեջոկներ են գցում այս անցքերի մեջ, եկեք մի հատ բացենք ու տեսնենք թե ընդհանրապես այս փոքրը իրենց ինչ է ներկայացնում, հուսում եմ որ լավը կլինի։ Հիմա ստե նայեք ինչ փոքր է, որ ճիշտ ասեմ այսօր տեսախցիկը անջատել ենք ու ես ու իմ օպերատորը խաղում ենք, ասեմ որ չափից դուրս հավանեցինք, ահա որ հավես խաղ է ժողովուրդ, շատ։ Ուրեմն սա դրվում է այս կլորի մեջ ու պետքա բաց թողեմ, գնացինք։ Տեսեք, հեռու գնաց։ Ուրեմն նայեք, պետքա գցեմ ընկնի այս ծակի մեջ, բայց այստեղ կանոններ կան։ Հենց մնում է այս տախտակի վրա, դա հաշվում է 1 միավոր։ Հենց որ անցնում է ծակի միջով, դա հաշվում ենք 3 միավոր։ Այս խաղերով արժեր հենց առանձին չելենջներ անել, եթե իհարկե դուք կհավանեք տենց վիդեոներ։ Եթե ցանկանում եք որ սրանով անեմ առանձին չելենջ, մտեք ու ձեր կարծիքը գրեք մեկնաբանությունների բաժնում։ Ես բոլոր մեկնաբանությունները կարդում եմ ու ինձ շատ հետաքրքիր է, արդյոք ցանկանում եք նման վիդեո նկարեմ թե ոչ։ Օրինակ դու ցանկանում ես նման վիդեո։ Արժի մտածել է թեմայի շուրջ, եթե դուք ցանկանաք, ապա արժի դա իրագործել։ Իսկ ես շարունակեմ մի փոքր խաղալ։
Օրա մնաց բան, իսկ դա նշանակում է, որ վաստակեցի 1 միավոր։ Իսկապես շատ բարդ է, բայց ասեմ, որ միաժամանակ շատ հաճելի խաղ է։ Գրեթե այսօրվա իմ հանած այս խաղերից որով արժի անել առանձին challenge։ Ես սիրով կկարդամ ձեր գրած բոլոր մեկնաբանությունները։ Իսկ այժմ առաջարկում եմ անցնենք առաջ եւ անենք մեր հաջորդ ապրանքը։ Ստեղ ոնց հասկանում եմ, ընդհանրապես մի ապրանք է մնացել։ Գնացինք։ Եվ ուրեմն հանում ենք մեր այսօրվա հաջորդ իրը, բայց դրանով չենք սահմանափակում։ Քանի որ վերջում մի հատ ունենք կորած ծանոց, այն որ լուրջ եմ ասում, այսօր ահավոր ոգևորված եմ, տեսես ինչա լինելու սրա մեջ։ Մինչ անցնենք մեր հաջորդ իրին, հենց հիմա մտեք մեկնաբանությունների բաժին, գրեք թե այսօրվա իրերից որ մեկը ամենաշատը հավանեցիք։ Ինչ շատ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Հենց որ մտեք ու գրեք ձեր կարծիքը, ես բոլոր մեկնաբանությունները կարդում եմ եւ լավագույններին իմ կողմից դնում եմ ստի։ Այ հիմա եկեք անցնենք առաջ եւ հանենք մեր այսօրվա հաջորդ իրը։ Սա մեր այսօրվա վերջին իրն է եւ ինչ է սա։ Ձեռնոց, կարող է ձեռնոց լինի, եկեք բացենք եւ տեսնենք։ Այ քորա, ռեզինի հոտ եկավ ահավոր։ Տեսնենք թե ինչա։ Օրա ինչ է մեծ է։ Այն հիմա սա պետքա փչեմ։ Նա ասածը մեջ, արա հեսա ինձ թվաց ոնց եմ բերանով էսի փչում։ Համարյա վերջացնում ենք։ Ասեմ որ լավ մարզանք է, բայց դե գիշերվա համարյա 3-ին sense մարզանքները հեչ լավ չին կարծիքով, բայց շարունակենք։ Իսկ թվում է հերիք է այսքանը։ Պատրաստեք։ Արիստե Գրիգոր։ Առաջարկում եմ չինգաչունգ անենք Գրիգոր սրանով։ Գնաց ուղղակի իմ միշտ քարա ալնելու։ Չինգաչունգ։ Ես հաղթեցի քո մկրատին, չասեմ լավ մանկական բան է։ Ինչ կարաս անես նատուրից։ Հավայի, չի։ Որ չգիտես ինչ այն սա, մենակ միակ բանը որ կարաս անես, այդ բարել այսենց, սրանից մի հատ էլ կարող ենք իրար հետ կռվենք։ Հապուկ է, չէ՞ լարի։ Օպա։ Հենց հիմա քանի սա ձեռքումը, սա արժի Instagram-ի համար նկար անել։ Անպայման բաժանորդագրվեք Instagram-ից, որպեսզի տեսնեք հետաքրքիր նկարներ։ Հենց հիմա ես ինչ-որ գեղեցիկ նկար եմ անելու այս ձեռքով ու տեղադրեմ Instagram, այնպես որ բաժանորդագրվեք։ Եվ ուրեմն վերջացրեցինք մեր այսօրվա բոլոր իրերը բացել։ Սա դնում ենք այստեղ եւ բացում ենք կորած ծանրոցը։ Եթե իհարկե սա կարելի է համարել ծանրոց, ապա բացում ենք այս ծանրոցը։ Բայց ես սա կանվանեմ թեթև նոց։ Մեկ անգամ էլ եմ ասում սա կորած ծանրոցի։ Այս իրերը ինչ չի պատկանում, այս իրերը կորել է։ Հենց հիմա մենք կբացենք սա եւ կտեսնենք թե ինչ է գտնվում սրա մեջ։ Գնացինք։ Ինչ կլինի տենաս։ Այս ինչ է։ Ես իմ ինչ էի սպասում, բայց այս լուրջ էս ինչ է։ Արա այս ինչ է։ Instruments hanger, ինչ-որ գործիք կախելու համար դենց բան է։ Անկեղծ ասած ես լրիվ ուրիշ բաներ էի սպասում։ Լավ ինչև ինձ թվում է սա այդքան էական չի, կարևոր է այսօր այսքան հետաքրքիր բան հանեցինք։ Հուսով եմ որ վայելեցիք այս վիդեոն սկզբից մինչև վերջ։ Եթե այդպես է, ապա եկեք բոլորով դնենք այս վիդեոյի տակ լայք, հավաքում ենք 30,000 լայք։ Քանի դեռ չեմ ավարտել վիդեոն, մեկ բան եմ ուզում ձեզ խորհուրդ տալ, որպեսզի դուք դիտեք։ Ուրեմն իմ ընկեր Հայկը նկարել է կարճամետրաժ ֆիլմ, ահա որ հետաքրքիր ֆիլմ է ստացվել, անձամբ ինձ շատ է դուր եկել, ես հղումը կթողեմ նկարագրությունների բաժնում։ Ով չհասկացավ թե որ Հայկի մասին էր այս ամեն ինչը, ապա ասեմ որ GoPro սալիկի հայկերից մեկն է նկարել այդ վիդեոն։ Անպայման կթողեմ ֆիլմի հղումը նկարագրությունների բաժնում, մտեք ու անպայման դիտեք։ Իջեք մեկնաբանությունների բաժին, ձեր կողմից դրեք պլյուս, եթե մինչև այստեղ նայեցիք այս վիդեոն։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքանը, լավ մնացեք հարգելի բաժանորդներ։ Կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։